Ողջույն աղջիկներ ջան, ուզում եմ ձեզ այսօր մի փոքր պատմեմ մեր հրաշք միջոցների մասին էքսպերտ շարքից՝ ռոլի գետ լի աչիշենիա պոր և կրեմ դլի ումինշենիա ռազմերա պոր։ Երկուսը պետքա ցանկալի է միաժամանակ օգտագործել, որպեսզի էֆեկտը ավելի արդյունավետ լինի, ավելի լավ զգաք տարբերությունը։ Ես ինքս օգտագործել եմ, մի կուրսը վերջացրել եմ, ինքը գրեթե վերջացել է, հա, և մի փոքր դադարից հետո պետքա իրեն նորից վերականգնել օգտագործել։ Ինչպես է նա օգտագործվում, մի փոքր այս ռոլի գելից կսում եք մաշկի վրա չոր կամ թեթև խոնավ, նենց որ աչքերին չվնասի, հա, աչքերին, բացի աչքերի հատվածից, 2-3 րոպե մերսում եք, ինքը շատ հաճելի նուրբ զգացողություն է տալիս, ոնց որ սկրաբ լինի, ուղակի առանց այդ չոր կոշտ, հա, այդ բաղադրիչի, ինքն իրանով սենց փափուկ բաները տալիս ու դրանով իսկ մաքրումը։ Շատ հաճելի բույր ունի, շատ ինքը իրենով լվացվել է, շատ հաճելի է, մի քանի րոպե մերսում եք ու լվանում եք։ Բավականա մեկ կամ երկու անգամ շաբաթական լվացվել սրանով, նախապես մաքուր մաշկին է օգտագործվում, նորից եմ ասում, արտիկուլն է 1081, պետք է օգտագործել, եթե ես ճիշտ եմ հիշում, մեկ ամիս, միտեղ կարդացել եմ, մեկ ամիս էր գրված, մի խոսքով մեկ ամիս պետք է օգտագործել, մի փոքր դադար տալ, այնուհետև նորից սկսել օգտագործել։ Լվացվելուց հետո անպայման կարող եք սկսել այս կրեմը 1082 կոդով, իրեն կարող եք օգտագործել ոչ միայն այս միջոցից հետո լվացվելուց, այլ պարզապես ամեն օր առավոտյան և երեկոյան պարզապես սկսում եք այն հատվածներին հատկապես, որտեղ որ կան խնդիրներ, հա, որտեղ որ կան ավելի արտահայտիչ ծակոտիներ, որպիսի փոքրացնենք այն։ Ասեմ, որ ինքս ինձ վրա զգացել եմ փոփոխություն հենց մի անգամից, առաջին, երկրորդ շաբաթը հենց զգացել եմ, որ ինքը ազդում է, մի քանի օր հետո արդեն մի անգամից զգացվում է տարբերություն, ուղղակի ակնհայտ տարբերություն մեկ շաբաթ հետո արդեն կզգաք։ Այնպես որ, աղջիկներ ջան, ովքեր որ ունեն նմանատիպ խնդիր, խորհուրդ եմ տալիս ոչ թե քողարկել այն, այլ բուժել։